աշխարհ եմ եկել մարդկանց օգտակար լինելու համար, ասում է հայ պարուհի, բալետի արտիստ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Աննա Ռաշիդի Կարապետյանը, կարոտով հիշելով այն ժամանակները, երբ շատ արվեստագետներ միմյանց հետ մտերիմ էին, սիրում էին իրար և զրույցներ անել, իսկ ինքը նրանց խոսքի մշտականում կնդիրներ։ Անվանի պարուհին այս անգամ զրույցը շարունակելու է ռեժիսոր Հրաչյա Գասպարյանի հետ։ Նրանք միասին ճանապարհ են անցել Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում, որտեղ հետ կապված բազում հիշողություններ կան։ Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, այսօրվա ելակետի հյուրն է հրաշալի մարդ, տաղանդավոր արվեստագետ, ռեժիսոր, մեր հանրապետության ժողովրդական արտիստ Հրաչյա Գասպարյանը։ Նա իմ հրաշալի ընկերն է, կոլեգան, որի ռեկտոր լինելու ժամանակահատվածում աշխատել եմ, նա երկար տարիներ ղեկավարել է կինո և թատրոնի պետական ինստիտուտը։ Եվ բավականին շատ մարդկանց կյանքի և ճակատագրերի վրա իր ուրույն հետքն է թողել։ Այսօր շնորհակալ ենք, որ նա մեր հյուրն է։ Բարև ձեզ, պարոն Գասպարյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ հյուրը գալեցիք մեզ։ Ինչպես եք։ Շշմելու։ Շատ լավ է։ Շշմելու լավ։ Շշմելու լավ, շատ լավ է։ Ուրեմն այդ լավ նոտայով շարունակենք մեր հաղորդումը։ Ես վստահ եմ եւ ձեզ ճանաչելով, թե որքան անկեղծ եք, որքան դրական մարդ եք, ուզում եմ ի սկզբանե սկսել, այո, ձեր արմատներից, ովքեր են ձեր ծնողները, որտեղից են և ինչպես եղավ, որ դուք այսպես որպես ռեժիսոր կերտվեցիք ձեր իսկ ընտանիքում։ Բարդ հարց է, որտեղ պատմությունը ես գիտեմ, շատ հաճախ սոսասում է, «Ա, պապդ որտեղից է»։ Մանավանդ ուսանողին հարցում է, ասում է, «Չգիտեմ»։ Այ շաշ, ամոն չես, ամոն չես իման ձեր արմատները որտեղից է։ Իմ արմատները գալիս են, միջուղ գալիս է Անից, Անի քաղաքից, որոնք հետագայում գաղթել են Ղրիմ, մյուս ճյուղը գալիս է Պոլիսից, որ հետագայում գաղթել են Բաթում, և պապս գնացել է տնորեն գիմնազիայում, տատս էլ այդ ժամանակ ընդեղ ինստիտուտ կար, կոչում էր ինստիտուտ բլագարոդնիխ ծիվից, այսինքն ֆրելինաներ էին դառնում ընդեղ ավարտած, նախ լեզուներ էին սովորում, էտիկետն էին սովորում, զարգացած մարդիկ էին մի խոսքով, և նա այդ ժամանակ դասավանդում էր տատս քենց գիմնազիայում, ընդեղ ծանոթացել են և այսպես ասած միջուղը ընդեղից է գալիս։ Միջուղը, ինչպես ասեցի, Պոլիսից են գալիս և Հայաստանում հայրս, որին երեք անգամ այստեղից վտարել են Երևանից, վերջի անգամ շատ հետաքրքիր պատմություն էր եղել, ուրեմն Քալանթարը բանվորական թատրոն էր ստեղծել, և հայրս որպես դերասան և ռեժիսոր իր մոտ էր աշխատում, մի օր Երևան ռեստորանի մոտ իրանք նստած են լինում, մի մարդ է գալի մաուզերով, փափախով, Դավիթ Մալյան ասում է, «Վակ, նայ», ասում է, «Սա դաշնակի նման է»։ Հերս էլ հետևից գնում է, պարզում է ԿԳԲ-ի նաճարնիկն է լինում այդ մարդը, որս վտարում են այս անգամ արդեն 300 կիլոմետր փաստորեն Հայաստանից դուրս։ Հայրս դե սովորել է Ռուսաստանում եղել, Ստիպան Միխայլիչ Լունինը տենց ռեժիսոր կար ժամանակին շատ հայտնի, որը ստեղծեց թատրոն Տրամփ, որը ամբողջ Սիբիրյան այդ շրջանում բեմադրություններ էին անում և բոլոր քաղաքներում ինչ-որ ներկայացում էին խաղում։ Հորը սենց դա փրկեց, որտև երբ որ ինքը Սիբիրում նստած էր, այդ Ստեփան Միխայլովիչ Լունինը կարդաց, որ ինքը այդ զոնաներում ինչ-որ մի տեղ է, և գնացել է, ասել է, այս դերասանը տվեք, ինձ տանեմ։ Եվ տենց փրկվել է հայրս։
Բայց դա չփրկվեց։ Ի վերջո եկավ Հիսուն չորս թվականին նոր կարողացանք մենք գանք Երևան, հորս երազանքը կատարվեց։ Էդ էր շրջապատը իմ։ Իսկ հետաքրքիր է ինձ, դուք ի սկզբանե ուզում էիք դառնալ ռեժիսոր, թե դերասան, թե ինչ-որ ուրիշ մասնագիտություն եք ուզեցել ունենալ և ի ձեր ծնողները ձեզ ուղորդել են այս ուղությամբ։ Հայրիկս ասում էր, ինչ ուզում ես արա, թատրոն չգնաս։ Եվ ես իչորտեղ համակերպվել էի, չնայած ասում եմ, ես ծնվել եմ թատրոնում, նույնիսկ այդ բեմ եմ բարձրացել դեռ բարուրում գտնված ժամանակ։ Ամբողջ կյանքս հենց թատրոնի մասին, հերս Մերխոդ էր ասում, մերս Ստանիսլավսկի էր ասում, ամբողջ ծանոթներ այդ խոսակցությունն էր, այսինքն ականջիս մեջ միջ չկար։ Բայց հայրս ուզում էր, որ ես անպայման բժիշկ դառնամ այդ հատկությունը, և ես ընդունվեցի Լենինգրադի ակադեմիան, բժշկական ակադեմիան ընդունվեցի, կարոտն էր, թե ինչ էիք թել այդ միջավայրում, թե այդ եղանակի հետ բան, 6 ամսից հետո փախա։ Փախա եկա ստեղ, չընդունեցին, որտեղ կես տարի ինչ-որ պրոբլեմներ կար, և ես շատ ուրախացա, որ չընդունեցին։ Երս հասա, դե մին տեղ ընդունվի, ընդունվեցի Պոլիտեխնիկ, մի ամսից թողեցի, հետո ձեն չանեցի, պարապեցի, գնացի Թատերական ինստիտուտ, այն ժամանակ մենք ավելի շուտ էինք հանձնում, քան ստե բոլոր ինստիտուտները։ Գնացի ընդունվեցի։ Դե հիմա չեմ կարող ասեմ, հորս որ ընդունվել եմ, իրան թվումա, որ ես պարապում եմ, որ համասարան տամ, գալիս է ժամանակը, ես ասում եմ, պապ, ես Գերստաթատերական եմ ընդունվել, հանեց աղվեսագիրքը, ասում ալ մի հատ վերսեցի, ընդեղ մի հատ պատմվածք, ասում ալ լիրբ կնոջ մասին, ինչ ուզում ես արա, այդ լիրբքին իրա գործը կանի, այսինքն ինչ ուրզեցի անեմ, որ դու չգնաս թատրոն, ի վերջո լիրբ կնոջն եմ անգնաս իր թատրոն։ Թատրոնը ձգեց ձեզ։ Թատրոնը ձգեց։ Ես այդ ժամանակ երբեմն կարդացել էի թատրոնի և գիտեի նույն Ստանիսլավսկին, նույն Մերխոլդը, նույն Վախտանգը, ինչ կամ կար Իվրինը, ով կար ես իրանց և ժամանակակիցների մասին, հետաքրքիր էր ուղղակի ինձ, որտեր դա մարդկային, մեծ մարդկանց կենսագրություն էր ի վերջո։ Երբ որ գրողին կարդում ես և չես հասկանում իրա կենսագրությունը, ինչ է իրանից ներկացում, այդ գիրքը պետք է շպրտել դեն։ Եթե կարդում ես Դաստայևսկին, դու հասկանում ես այդ մարդու կենսագրությունը։ Եթե դու կարդում ես Թումանյան, դու հասկանում ես իրա կենսագրությունը, որտև հանճարը միշտ երևում է, պարզանում, ուղղակի պետք է հասկանալ այդ մարդուն։ Հասկանալ այդ գրականությունը, որ կարդում ես, եթե ուղղակի կարդում ես, դա դառնում է սերիալ, և դու հիմարանում ես ավելի շատ կարդալուց, քան թե օգուտ ես վերցնում։ Եվ ընդհանրապես արվեստը մարդու ճակատագրի մասին է, եթե ճակատագիր չունի մարդը, նյութ չկա, որից բռնես, ուրեմն կամ անհետաքրքիր մարդը, ավելի շուտ ոչ պետքական մարդը, հասարակության մարդը իր կենսագրությունը պետք է սարքի։ Կերտի, այո, ամեն մարդ իր կենսագրությունը։ Կերտի, սարքի, որտեվ դի հասկաննա, որտեղից ուրա գնում, եթե դա չհասկացավ, ոչ կգնա, ոչ էլ կհասնի։ Շնորհակալ եմ։ Այ գիտեք, քանի որ ես այն վառականատեսներից էի, թե ինչպես էիք երկար տարիներ աշխատում մեծ ընվարպետ Սոս Սարգսյանի հետ միասին, դուք և ընկեր էիք, և համագործակցող ռեժիսորներ էիք, և կարծում եմ, հաճախ եմ այսպես մտել տեսել են ազատ ժամերին շախմատ էիք խաղում միասին, այսինքն ամեն կերպ մտածում էիք և
դրա մեջ տեսնում եք ձեր արվեստի այդ կոլորիտը։ Ինչ կպատմեք, ինչ եք աշխատել, շատ հետաքրքիր է, եւ ինչ եք ստեղծել վարպետի հետ, արդյոք ինչ որ մի բան սովորեցնում էր նրա այո կերտած ճանապարհը, ինչ որ մի հետաքրքիր բաներ կպատմեք։ Երբ մենք գրողների միությունից տեղափոխվեցինք ժուրնալիստների տուն, մենք շատ հաճախ ես ճանապարհով Աբովյանով բարձրանում ենք, եւ մեր հիմնական զրույցը լինում էր, թե մենք ուր ենք գնում, հանուն ինչ ենք անում, միշտ խորը մարդ էր ինքը, բայց եւ արտիստ էր։ Նա մի ճշմարտություն ուներ, որը ես էլ եմ այդ գաղափարի տաման։ Արվեստագետ դու կարող ես լավ լինես, բայց եթե դու այդ երկրի քաղաքացի չես, դու որպես արվեստագետ այդ երկրին պետք չես։ Եվ ես էլ իմ վարպետն էլ Մարատ Մարինիսյանը միշտ ասում էր, առաջի հերթին պետք է քաղաքացի լինես, և ճիշտ էր։ Իսկ Հրանտ Մաթևոսյանի ասածով պետք է տեր լինես այս երկրին։ Եթե տիրոջ զգացողությունը չկա, դու անպետք մարդ ես, պետք չես, ուղղակի շնչում ես, ուղղակի ուտում ես, ման ես գալ, ուրախանում ես։ Սոսը տանել չէր կարում, սուտը, օրգանական զգացողություն ուներ, զգում էր, որ ես մարդը սուտը, բայց ահավոր ներող էր։ Ես գիտեմ դեպքեր, որ իրան խաբել են, ինքը հասկացել է, բայց չի կարողացել էլի ասի, արա դե հերիք, այլ ինչ ես ուզում ինձանից։ Դեպքերը իհարկե շատ են եղել, ես միշտ իրան որպես լորեցի ասում եմ, սուս, լորեցիները շաշն չէ, այդ տողա շաշն է, բա ինչ են ասում եմ, միամիտ են։ Բայց այդ հասկացողությունը, մեծ մարդը միամիտ եթե լինում է, նա շարժ չի ուղղակի հիմարը, միամիտ կարող է երեխան լինել, իսկ եթե դու մեծացել ես, մեծ մարդ ես դարել, միամիտը որն է։ Եվ դրա համար երկուսս էլ սիրարված էինք իհարկե մեր հանճարին, Թումանյանին։ Մի օր չէր լինում, որ դրա մասին չխոսեինք, ինքը պոեզիա շատ էր սիրում և ներքուստ հավատում էր, օրինակ ես, մենք երկար վիճում էինք նարեկացու մասին, ի վերջո ինքը ասեց, Հրաչո, դու ճիշտ էիր, չնայած ինքը արդեն երկու անգամ կարդացել էր նարեկացի զապիսեին արել։ Իսկ տենց զվարճալի, եթե ուզում ես մի տեսարան պատմեմ, ուրեմն Բերութում նստած շախմատ էինք խաղում, չէ, կներես, նարդի էինք խաղում, շախմատը վերջացրել էինք, շախմատը ինքը հաղթել էր ինձ, հա, նարդին ես հաղթեցի, սա վերցրեց, նարդին գցեց պատուհանից դուրս, գիշերվա ժամը երկուսն էր, մեկ էլ ընդեց ինչ-որ ճչոց, ինչ-որ աղմուկ բան, ես ասի, այ մարդ, խո մարդ չսպանեցիր, դուրս եկա, ասեց, էս ի՞նչ կնեք, ասեցի, ընկեր, սոսը պարտվել է ինձ, հա, դե հասկանալի է, ու գնացիր ինքը, սոսը ասեց, այս ի՞նչ արեցի, դո, բա։ Շատ, շատ հետաքրքիր պատմություններ, այ օրինակ տեսեք, ասացիք Թումանյան, և նաև նարեկացի, այ ի՞նչ էիք ավելի սիրում, սիրում եք ավելի ազգային բեմադրեիք, թե սիրում էիք ավելի Դաստայևսկի և ռուսական նյութեր, ի՞նչն էր ձեզ ոգեշնչում ձեր բեմադրությունների մեջ։ Գիտես ինչ է, ռեժիսորը պետք է շատ կարդա, շատ պիեսներ պետք է իմանա, շատ հեղինակներ, նույնիսկ
կներեք, նույնիսկ կապուշ հեղինակներին մեկ-մեկ ստիպված է սկարդալու, որտև կարող է ինչ-որ մի բան գտնես, որ անես։ Ամենակարևորը ժամանակն է։ Դու զգում ես այդ ժամանակ, այդ ժամանակի հետ դու ապրում ես։ Քայլում ես արդյոք։ Քայլում ես այդ ժամանակի հետ, այդ զգացողություն, այդ զանգը կա կանչներիդ մեջ, միտքը աշխատում է։ Եթե դա չի աշխատում, ուրեմն պետք չի անել ոչ մի բան։ Իսկ եթե դու կարդացած ես, ասում ես, այս պիեսը այսօրվանն է, այսօր ասելիք ունի, որը դեպի վաղն է կրակելու։ Այսինքն այդ դեպքում մենք ճիշտ ընտրությունը դա է, թե չէ շատերը վերցնում են, ասենք թե Հայաստանում ոչ մեկ ես չի բեմադրելու, բեմադրում է, բայց այդ ում է պետք, որ քո կենսագրության մեջ լինի, որ դու առաջին անգամ Հայաստանում ինչ-որ բան ես բեմադրել, բա հանդիսատեսի պահանջը, բա որպես քաղաքացի ինչի մասին ես մտածում։ Ել չեմ ասում որպես մտավորակը, եթե դու այդ կոմպլեքսի մեջ չունես, այդ նյութը ուրեմն մի բեմադրի, եթե ունես, նոր քեզ սկսում արդեն աշխատացնել, քո միտքը սկսում աշխատացնել, արդեն դու տեսնում ես իրան և իր ուղղնուծուծը տեսնում ես ու կարող ես արդեն աշխատել։ Տեսեք, Բանգազբան, օրինակ շատ բանաստեղծներ ունեինք, շատ երաժիշտներ, որ դեռ այն ժամանակ, ասենք թե Թումանյանն էր, Տերտերյանն էր, Ավետ Տերտերյանը, տեսեք, գրել են այն ժամանակների համար, բայց մտածել են այսօրվա ժամանակների, կարծես թե նրանց գրած այսօր համապատասխանում է կյանքի իրականությանը, նրանց կոմպոզիտորի գրած այսօր ավելի արդիական է լինում, ժամանակի ճիչ է լինում, երբ բեմադրում ենք, տեսեք, որքան հեռու են նայել մեր բանաստեղծները, մեր կոմպոզիտորները։ Ես իսկապես մեծ բախտ ունեցա ձեզ հետ և Ծո Սարգսյանի հետ աշխատել Սունդուկյանի «Բաղնիսի ողջա» ներկայացման վրա որպես պարային ռեժիսոր։ Տեսեք, դուք հեռու չգնացիք այն ավանդական դուդուկի երաժշտությունից, այն ավանդական պահպանեցիք այդ հայի կոլորիտը, բայց կան շատ մարդիկ, որ մնում են նույն տեսակի մեջ, արդյոք այն զարգացնել պետք չէ, ավելի ժամանակի մեջ տեսնել, միգուցե նաև հագուստների փոփոխության մեջ եք տեսնում, թե պետք է ուղղակի ավանդականը պահպանել։ Հետաքրքիր հարց ես տալի, բայց շատ բարդ։ Ինձ շատ հաճախ ասում են, լսում եմ, սա ռուսախոս է, ռուսերեն է մտածում, արա մարդ ինչ լեզվով ուզում է թող մտածի, եթե նա հայ չի իր բնույթով, իր էության, իր խորության, այն ժամանակ Սարոյանը հայ չի, այն ժամանակ Սպենդիարովը հայ չի, այն ժամանակ Արամ Խաչատյանը հայ չի, այն ժամանակ Փարաջանովին գցեք դեն, նա իսկի հայերեն կարգին խոսելը չէր իմանում, համարյա չէր իմանում, մտածեք, երբ որ խոսում է, տատը սուտը լեզու գիտեր, հասկանես, ես ամանչում եմ, որ տատուս չափ լեզու չգիտեմ, և իրոք ամոթը, իմացեք, լեզուներ իմանալը դա հարստություն է։ Եվ ամենակարևորը գիտեք ինչ ունի բան։ Ես կարծում եմ, որ սերն է պակասել մեր մեջ, սիրո պակաս ունենք, ինչ եք կարծում, ինչ կփոխեիք, քան որ այսպես եկանք մեր զրույցը դեպի մեր քաղաքական աշխարհ, ոչ թե քաղաքականություն, այլ մեր ազգային անհատականությունը չկորցնելու համար, այ ինչ խորհուրդ կտայիք, որտեվ խորը մարդ եք, երկար եք ուսումնասիրել, ինչ խորհուրդ կտայիք մեր երիտասարդներին։ Գիտես ինչ խորհուրդ կտայի նախ ծնողներին, վերացրեք այդ iPhone-ները, այդ հեռախոսները, գունե երեխեն, որ իրանց չխանգարի, 3-4-5 ամսական երեխուն տալիս են, հասկանում եք։ Եվ վերջ, այդ երեխան չի կարդա երբեք։ Գիտես, հիմա ինձ թվում է մեր իրականության մեջ ամենամեծ բացակայությունը այդ, որ կրթություն չունենք։ Գիտելիքի պակասն է։
գիտելիքը հետո է գալիս, բայց կրթություն չունենք, էլեմենտար դպրոցները ոչացրել են։ Դպրոցներում այնպես բաներ է կատարվում, որ ես զարմանում եմ, ասում եմ, լավ, այդ դասատու չունեն այնտեղ։ Այնտեղ չկա ոչ մի սիստեմ, որ այս երեխեքին հետևեն։ Նախ մարդը պետք է դիսցիպլինային սովորի, որ կարողանա իրան ղեկավարել հետագայում։ Եթե դիսցիպլինա չկա, ինքը ինչ ուզես կանի, ինչ ես ռոպեին հետաքրիր, այլ ոչ թե ընդհանրապես պետք է հետաքրություն լինի։ Տատս ինձ չէր թողում, օրինակ երկար ժամանակ Բոկաչոյի Դեկամերոն նկարտա հիսել, ասում է, ինչ այ մարդ է, 14 տարեկան է։ Ոբշեմ գնացի Դեկամերոնը, գողացա գնացի, ոբշեմ կարդացի։ Ասես ինչ ապուշություն այ մարդ։ Դարը տեղ դրեց, ես ինչ են արգելում։ Հետո երբ որ արդեն 18 տարեկան կարդացի, նոր հասկացա, որ տատը սիրաված էր։ Այդ ժամանակ ես պետի կարդայ ուրիշ բաներ։ Ամեն տարիք ունի հետաքրքիր, ուրեմն վիճակը, ասենք երեխաներ պետք է ժամանակից շուտ, մեր մոտ ավելի աճում են այս ինտերնետային կապը, կարծես թե զոմբիացնում է երեխաներին, եւ ճիշտ եք ասում, հենց դա է կրթում, հենց դպրոցն է կրթում երեխային։ Այսօր անշուշտ մենք ունենք մի քիչ դպրոցի բաց թողումներ, որն էլ հենց գալ առաջին ընտանիքից եւ այո, դպրոց եւ բուհը վերջնակետն է կրթական պրոցեսի։ Այդ տեսեք, ինչ կասեք այ ասենք բուհ ասացիք, որտեղ երկար ղեկավարել եք, այսօր դուք բուհում աշխատում եք եւ կուրսեր եք ղեկավարում։ Այդ տեսեք, կուրսի ղեկավար ասած գաղափարը, ոչ թե գովեստի խոսքեր են, այլ ես ձեզ հետ ծերտ կապված աշխատել եմ, ես գիտեմ դուք բուհում որպես եւ ծնող եք, եւ ուսուցիչ եք, եւ խիստ եք, եւ դասախոս եք, այն չեք կարծում, արդյոք կուրսի ղեկավար ասած գաղափարը ուղղակի պետք է լինի կուրսի ղեկավար այսպես երևակայական, թե պետք է իսկապես լուրջ ազդեցությունն է նա ուսանողների վրա, ինչ եք դուք տեսնում կրթական պրոցեսում։ Նախ պետք է կուրսի ղեկավար առաջին հերթին կրթված մարդ լինի եւ տաղանդավոր, ուրիշ դեպքում դա արդեն սուտ է, դա արդեն դառնում է ձևականություն։ Օրինակ շատ հաճախ նայում եմ այդ աշխատանքները, դա ուսանողի համար չէ, դա ինքնահաստատման համար են անում այդ բեմադրությունները, իսկ դա ուսանողին միայն տալիս է, լավն էինք, չէ, արա ի՞նչն էիք լավը, ինչով էիք լավը, ուր է այն էլեմենտները, էլեմենտները, որ դու պետք է իմանայիր, դու պետք է քո վրա զգայիր, դու դերասան ես, դու քո ապարատը պետք է աշխատացնեին, այլ ոչ թե դու դառնում ես պաստորի խամաչիկ իրանց բեմադրություն։ Այն մարդ, այստեղ բեմադրություններ մի արեք, արեք աշխատանք, որտեղ դերասան աճի, այլ ոչ թե խամաչիկ։ Եթե տեսեք, պաստորեն մի քիչ ազգովի համեստությունից դուրս ենք եկել, կարծես այդ կաղապարից դուրս ենք եկել։ Հիմա մի փոքրիկ բան պետք է ասեմ, որ կարծում եմ երևի ինքները չգիտեք։ Շուրջ 22 տարի եմ աշխատել թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում, և իմ աշխատած 10 տարիների ընթացքում, երբ դուք ղեկավարել եք բուհը, ես չեմ իմացել, որ ձեր զավակները ավարտել են մեր բուհը, չեմ իմացել ովքե, իմացել եմ նրանց, տեսել եմ ինձ շրջապատող, աշխատել են, ապրել են, բայց չեմ իմացել, որ նրանք ռեկտորի զավակներ են, այսինքն այնքան համեստ են ապրել առանց այլևայլության, եւ դա կարծում եմ այսօր պակասում եմ ես։ Հիմա մի փոքր պատմեք ձեր երեխաների մասին, ինչպես նրանք կրթվեցին, ինչպես ուղղորդեցիք։ Ես երբ որ փոքր էի, ես տեսնում եմ հերս ընդեղ է կարդում, մերս ընդեղ է կարդում, տատս ընդեղ է կարդում, եղբայրս ընդեղ է կարդում, իրանց հետ խոսել չեն, իրենք վերցում էր գիր կարդում են։ Իմ երեխեքը տենց մեծացել են, իրանք կարդացող են եղել։ Իրանք, ես ոչ թե նստել եմ իրանց, կարդացել եմ, չեմ անում լեկցիա, ոնց պետք է պահել, չէ, ես ոնց պահել եմ, իրանք տենց էլ իրանց են պահել։ Ես երբեք ռեկտոր չեմ խաղացել,
ես հիշում եմ, երբ որ վարչապետը կանչեց իմ մոտ, ես էլի իմ կուրտկաներ, էլի իմ ջինսերներ, բան, վերիմ կանում գնում եմ, մեկ չեմ շումով էր, ասի, տես ոնց, ատենց գնում ես վարչապետի մոտ, ասի, բա ոնց գնամ, ասեց, բան հակի, գաստուկ, ես իմ բանն է, այ Վերկացա գնացին, նորմալ վարչապետի հետ գործերը արեցինք, խոսացինք, այդ խիշմարդուն դե նստած փողկապով, այդ փողկապը հանեց, գցեց, սկսեց, արդեն ոչ թե ասում էր պարոն Գասպարյան, ասում էր Աչո ջան, այդտենց խոսացինք. Երբ որ մարդու հետ անկեղծ ես, ինքը դա զգում է, Երբեք չի կարելի խաղալ ոչ ռեժիսոր, ոչ դերասան, ոչ ռեկտոր, ոչ պրոռեկտոր, ոչ չեմ անում ինչ, մի խաղացեք դա, դուք եղեք են ինչ որ կա, են մարդը, եթե մարդ եք իարկ, եթե մարդ չեք, ուրեմը ինչ ուզում եք խաղացեք, դա երևում է, պետք է գործ անել, եթե գործ չես դու չես երևա երբեք, դրա համար Են ինչ որ իրանք տեսել են, են էլ արել են, երբեք իրանք, իրանց հետ դես շպվել ես, երբ որ խոսում ես արդեն հետաքիր են, եթե մարդը հումոր չունի ան հետաքիր մարդը, չէ, իսկ իմ երեխիքը հումորով, հումորի մեջ մեծացել են, հումորով նայել են ես աշխարի զարմանքը տեսել են, զարմացել են, վատը տեսել են, դժգոհել են, Այսինքն նորմալ մարդու նման են ապրել, ոչ մի ինչ-որ առանձնապես բան չեմ արել, բայց Ալեքսանդրը, Լիլիթը մինչև այսօր իրանց ինչ էլ դժվարել են, գիրքը իրանց ձեռքում է։ Պրոստը Ալիքը շատ է կարդում է հեռախոսով, էլ է գիրքը պատվիրում, ասում աչքերդ փչացնես այն մարդ, հետո ի վերջո գիրքը ձեռքում բռնելը, թերթելը, թերթելը, գրքի հոտ առնելը։ Հաճույքը, հետո դու կարող ես առակ հետ գած, կարող ես միացնես, պակել, մտացել, նորից բացել ես կամ ես, իսկ հետ սա չէ կորավ այ մարդես, չի կարել ես։ Հետո էջանիշ ես դնում, սպասում ես նորից նույն էջից սկսել։ Ես գիտես ինչ եմ նայում այդ տիկտոկ, որ տեսնեմ մեր երիտասարդությունը ինչով է զբաղվում, ինչով է հետաքրում, իմ աշակերտները ինչով են հետաքրում, ես կամին տարյաններ եմ գրում իրանց։ Ես տեսնում եմ, ասում եմ ես ինչ ես անում, ես ինչ էշություն ես անում եմ, ես իրանց ասում եմ, ես միջև իմա հետևում եմ բոլոր ուսանողները և իրան գիտեն դրա մասին։ Որտև ես ունեմ պարտականություն, ես չեմ վերջացրել իմ դաստիարակություն, այսինքն ոչ թե խորհուրդ եմ տալիս իրանց, այլ իրանց ստիպում եմ մտածել։ Հաղորդումը սկսեցի հենց նրանով, որ դուք շատ մարդկանց ճակատագրեր եք փոխել դեպի լավը, ձեր մի գրիչով և ձեր խորհուրդով և ամեն ինչ արել եք բոլոր ուսանողների համար, աշխատողների համար և նաև ինձ համար, ես դա երբեք չեմ մոռանում, այսպես մի փոքրիկ զավեշտալի պատմություն եղավ, իմ անշուշտ բոլորի մեջ չեք հիշի, բայց մի օր եկաք իմ դասը նայեցիք, քննություններ, և ասացիք, «Անա, քանի տարի ես աշխատում Բոհում»? Ավելի երիտասարդ էի, 40-ական տարեկան է, ասացի, արդեն 10-10 տարի աշխատում եմ, ասացիք, իսկ չես դիմել դոցենտի համար»? Ինչն ասաց, մտքովս չէր էլ անցնում, ինձ թվում էր, որ դոցենտը պետք է անպայման 60-70 տարեկանում դիմեն, ասեցի, փոյցիս շատ երիտասարդ եմ, ես 60 տարեկան չկամ, դուք էլ ասացիք, այ խելար ջան, դա արդեն տարիների փորձ է, հլը մի հատ թղթերը թաբակի բեր, հլը տեսնենք ինչ ենք անում, և շատ լավ հիշում եմ ձեր վերջին օրն էր արդեն, որ ավարտում էիք, այդ շարունակելու էիք որպես դասավանդող, ստորագրեցիք իմ կոչումը, որի համար նաև իմ ճակատագրական փոփոխություն եղավ, ես ոչ թե ճակատագրի փոփոխությունս նա էր, որ ես ունեցա այդ կոչումը, ոչ, ես ունեցա ավելի մեծ պատասխանատվություն հետագայում ուսանողների հետ աշխատելու, ավելի լրջություն, կարծես դա ինձ բերեց ուրիշ մի տեղ, որի համար անչափ շնորհակալ եմ, իսկ հիմա ճակատագիր ասած բառը,
տեսնում եք մեր ազգի ճակատագիրը իսկապես անհանգստացնում է բոլորիս, ավարտելով մեր հաղորդումը այդ ճակատագրի մեջ ինչ փոփոխություն կուզեիք անենք, որպեսզի մեր ուղին չշեղվի, մեր կյանքի ուղին չշեղվի, մենք ճիշտ ուղու վրա մնանք։ Գիտես ինչ, ինձ շատ բարդ իհարկե վիճակում ենք, ես ոչ պետական այլ եմ, որ ասեմ, ես ես կանեմ, մենք անեմ, չէ, ուղղակի ես խորհուրդ կտամ ծնողներին, զբաղվեք ձեր երեխաներով, մնացեք քրիստոնյա և ամեն ինչ իր տեղը կընկնի։ Իսկ եթե մենք դա չանենք, ոչ մեկին հետաքրքիր չէ հայ ազգի հետ ինչ կլինի, ոչ Ֆրանսիա, ոչ Ամերիկա, ոչ չեմ անում Ռուսաստան, քոննա, դու պտի լինես, հասկանում ես։ Այդ Թումանյան ինչով է հանճարել, կարդում են Կիկոսի մարդը, սվախ ասում են, այս զվարճալի բանը, չէ, շատ տխուր գործ է, երբ որ Թումանյանը վերջում ասում է, այս գեղում ամենախելոք մարդը իրանց հերն էր, ասեցի, չեք ձեզ ճոգում, ասում է, եկեք, ասում է, այն վերջի եզը մորթ ենք, այն վերջի հացը թխենք, քելեխանենք, հանգստանանք, ինչի մասին է, այդ ապուշության մասին է, անգրագիտության մասին է, որը բերում էր ի վերջո մեր վերջն էր բերում, Լորեցի Սակոն ինչը, մի մարդա, որ սխալ դաստիրակությունը ստացել, որ վախը իրա էության մեջ ամտել, սա է պաշպանելու վաղը կու երկիրը, սա է այս ազրահել, սարիպես տղեն վախկոտա, ես ում եք մեծացնում, այն ժամանակվանից Թումանյանը մտահոգ էր դրա մասին, իսկ եսօր ոչ մեկը դրա մասին չի մտածում, ես անընդհատ ասում եմ, տղան պտի տղամարդ մեծանա, պետք է որսորդ լինի, ոնց որ ռուսերը ասում են դաբիճիկ, որ պտի կարողանա իրան պաշտպանել և խելքով, և ուժով, որ պետք է պաշտպանի իր էությունը, իր եսը, իր ճշմարտությունը կարողա բերի, այդպես մարդ պետք է մեծացնեն, աղջիկ երկը պտի իհարկե հեզլնեն, իհարկե պետք է տանը մեծացած լինեն, իհարկե պետք է ինչ-որ բան աշխատեն, աշխատող լինեն, աշխատասեր լինեն, կարդացած լինեն, զարգացած լինեն, եթե մենք չհասկանանք, որ եթե մենք ուզում ենք որպես ամենահին ազգ լինելով, առաջին քրիստոնյա պետություն ունեցող ազգը պտի պատմության էջերից դուրս գա, շարնակեք հտեց ապրել, եթե չէ, ուրեմը, եթե երեխա ես ունենում, դու պատասխանես իրա համար միջև վերջը։ Անչափ շնորհակալ եմ ձեր այսպես անկեղծ և հաճելի և տրամաբանական զրույցի համար և ուզում եմ ավարտել հենց իսկ ձեր խոսքերով, սիրելի հեռուստադիտող, մնանք քրիստոնյա։ Thank you.